Այսօր վամամուլի ասուլի սում անվտանգության և ճգնաժամային կարավարման խորհրդի քարտուղար Մինձիա Ջանելիձեն ասել է, որ ջրհեղեղի արդյունքում զոհված բոլոր 15 մարդկանց ինքնությունը պարզվել է։ Այսօրվա դրությամբ 7 մարդ անհետ կորած է համարվում, որոնողական ակտիվ աշխատանքները շարունակվում են, հիվանդանոցներում գտնվող տուժածների վիճակը կայուն է, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Վրաստանի նախագահի նախկին խորհրդական Վան Բայբուրթը մեր հեռախոսազրույցում հայտնեց, որ ըստ որոնողական խմբերի ինֆորմացիայի մեկ անհետ կորացի տեղը մոտավորապես հայտնի է, և այդ վայրում հենց հիմա ակտիվ աշխատանքներ են ընթանում։ Շարունակում են, փնտրում են այդ թխերի ավազի բանի մեջ, այսօր ևս գտան 15-րդին երիտասարդ 21-տարեկան ուսանողի դիակը գտան, ևս ասում են մի դիակ կա Սանիզեի փողոցի վրա, և հիմա փնտրում են այդ ևս մի երիտասարդ աղջկա։ Իսկ Թբիլիսի տուժած շրջանների մաքրման, ենթակառույցների վերականգնման աշխատանքները չեն դադարում, անցած ամբողջ գիշերվա ընթացքում աշխատանքները շարունակվել են։ Պարոն Բայբուրտն ասաց, որ ամբողջ Թբիլիսին, այդ թվում հայերը, մասնակցում են քաղաքի վերականգնման աշխատանքներին։ Թբիլիսին դուրս է եկել լրիվ երիտասարդությունը, որ կարողանում է պահը ձերը բրսնիու մաքրի և այլ, այդ թվում են նաև էթնիկ մեր հայերը, հայարտունը, հայկական կազմակերպությունները, այնտունը, հայերի միությունը, ուրիշ ընկերություններ հայկական, որոնք հավաքում են ինչ-որ ճամպրուկներով, բերում են ուտելիք, հագուստ և այլ, Թիֆլիսը ազգության վրա ուշադրություն չի դարձնում։ Բոլորս գիտենք, որ մենք Թբիլիսի ենք, և Թբիլիսին մեզ համար Թբիլիսին է։ Այնպես որ բոլորս միասին աշխատում ենք, որպեսզի այս ամեն ինչը ինչ-որ շուտ անգամ ավարտվի։ Թբիլիսի կենդանաբանական այգին էր մեծապես տուժել, կենդանիների կեսը ջրհեղեղից սատկել են, մի մասը դուրս էր փախել, կենդանաբանական այգու ադմինիստրացիան հայտարարել է, որ դրսում վայրի գազաններ այլևս չկան, պետք չէ վախենալ նրանց հարձակումներից, այդպիսի սպառնալիք չկա։